դաշնամուրով զբաղվում 5 տարեկանից, առաջին ուսուցչուհին տատիս ալալ, շատ եմ սիրում երաժշտությունը, քանի որ երաժիշտների ընտանիքից եմ։ Ստեփանակերտ սվերալում Կոմիտասի անվան երաժշտական դպրոցում 7 տարի դեղում սվերալ, մին տարի էլ Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում։ Առաջին համերգս իլալա 5 տարեկանում, մեր լեզվով ասած պալիտումը, ու ինձ էդի շատ տպավորիչ ալալ են, վեր ես նվագալ եմ, ինձ ծափն տվալ այդ դահլիճումը, քանի որ այդ դահլիճում միշտ պապաս ալալ համերգ տալիս։ Պատերազմից հետո Հայաստանում եւ Հայաստանից դուրս տարբեր դահլիճներում նվագելու ժամանակ ինձ պատկերացնում մեր Ստեփանակերտի դահլիճում շտեղ առաջին անգամ ելույթ եմ ունեցավ։ Վերջերս Առնո Բաբաջյանի անվան դաշնակարների մրցույթում զբաղեցրալ եմ երրորդ տեղ եւ նվաճալ եմ բրոնզե մեդալ։ Մի քանի ամիս առաջ էլ համերգային ծրագրով ելույթ եմ ունեցալ Լեքսինգտոնում։ Ծնվել եմ Արցախում ծրագրի շնորհիվ, մունք օր օրի ավելի ենք մոտիկանում մեր նպատակներին, վեր աշխարհի տարբեր բեմերում հնչեցնենք են, վեր մունք ծնվել ենք Արցախում։